Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Տարիներով չկրթվեց ու չզարգացավ մեր հասարակության միստ վարզանգված Սոնա Ռոբենյանի մայրը դստեր հարսանեկան զգեստը քննադատողներին։ Ինչպես արդեն հայտնել էինք, երեք տեղ է ունեցել տաղանդավոր երգչուհի Սոնա Ռոբենյանի և նրա ընտրյալի Էմիլի հարսանեկան արարողությունը։ Համացանցի օգտատերերի շրջանում բուրըն քննարկումների առիթը հանդիսացել երգչուհու ընտրած հարսանեկան զգեստը։ Այս թեմային իր Facebook-յան էջում անդրադարձել է Սոնա Ռոբենյանի մայրը։ «Երեք մեր ընտանիքում շատ կարևոր իրադարձություն է. Ամուսնացրինք մեր ավագ դստերը, մեր առաջնեկին, մեր աչքի լույսին։ Երկու տարի ընկերություն արեցին մեր Սոնան ու Էմիլը, իսկ երբ ժամանակը եկավ ընտանիք կազմելու, վրա հասավ մեր ազգային ողբերգությունը։ Որոշեցինք սպասել, մինչ կլրանա տղերքի տարին։ Այնպես չէ, որ ցավն է մեղմացել կամ երկրի իրավիճակն է կայունացել ու դրական որևիցե մի բան կա իշա հայրենիքի, բայց պետք է ապրել, ստիպել մեզ ու ապրել, հիշել, պայքարել, լացած աչքերը սրբել ու նայել ապագային, թեկուզ մշուշոտ, անորոշ, չուրվագծվող, բայց հավատով լի ապագային։ Մեր երիտասարդները պիտի ապրեն այս երկրում, կայանան, ընտանիքներ կազմեն, շատ երեխաներ ունենան, դաստիարակեն, կրթեն, սիրեն իրենց երեխաներին, քանզի ընտանիքների ամրությունից ու որակից է կախված մեր լավորը։ Շատ բան է տարումով բաց թողեցինք, տարիներով չկրթվեց ու չզարգացավ մեր հասարակության միջտվար զանգված ու ունենք են, ինչ ունենք, չարացել է մեր հասարակությունը, հեռվացել քրիստոնեական արժեքներից։ Մենք մեր գլխին եկածից դասեր չենք քաղում, չենք ուզում հասկանալ, որ իրար ատելով, չարախոսելով, նախանձով ու վիրավորելով կորցնում ենք մեր ազգային իմունիտետը, որակը ու հաջորդիվ ամեն ինչ։ Շնորհակալ եմ Սոնայիս Հարսանյաց հանդեսի բոլոր ներկաներից, բոլոր շնորհավորանքներ հղողներից, բոլոր այն բարի մարդկանցից, ովքեր ուրախացան մեր ուրախությամբ։ Ցավում եմ համացանցում իրար հերթ չտվող ու Սոնայիս Հարսանյաց գեստ օրվա բամբասանքի ու իրենց չարության մաղձը հեռախոսի ստեղնաշարի միջոցով դուրս նետող այն զանգվածի համար, ովքեր արդեն անուղելի են։ Իրենց կյանքում ոչինչ չարած, ոչ իրենց, ոչ հայրենիքի համար անդեմ մարդիկ կարող են կարծիք հայտնել ու չհասկանալ, որ վաղուց ստորաձևությունը հարսանյաց, պլաստմասայից կարված ճրճրան մեծ տարածություն զբաղեցնող զգեստի այլընտրանքային տարբերակներ է ստեղծել, գրել է Տիկին Արմինեն։